Ես կամավոր լսում եմ, միշտ տեսնում եմ, շատ ուրախանում։ Տիկին Ծառուկյանի մամային այնքան կյանք տա, որ են երեխաներին։ Շնորհակալ եմ, զգացված եմ աղջիկ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև գեղեցկուներն, բարև ձեզ։ Ապեք, շնորհակալ եմ։ Բարով եկեք, ցավս տանեմ։ Բարև ձեզ։ Լավ եք անում։ Давай. Երեք կադերահատություն ակարել։ Առաջ եկեք։ Հարգելի սիրելի ժողովուրդ, առաջին հերթին ձեզի սրտե բոլորիդ ողջունում եմ։ Շնորհակալ եմ ջերմ ընդունելության համար։ Հատուկ եկել եմ ձեզ լսելու։ Խնդիրը, խնդրեմը, ինչ հարց ունեք, ինչ հարց եք ուզում տակ, ձեր հարցերին ես պատասխանեմ։ Ասեք, եթե չէ, նոր ես կասեմ մեր ծրագրից, մեր մոտեցումից, մեր տեսակետը կհայտարարեմ ձեզ։ Ունեք հարցեր։ Ամեն ինչ նորմալ է, ոչ մի հարց չունեք, դրիվ ընտիր է։ Դե կարևոր Ընտիր չի, մենք կուզենանք, որ երկիրը փոփոխվի, մեր կյանքն էլ փոփոխվի երկրի հետ միաժամանակ։ Կուզենանք, որ երիտասարդ ընտանիքները ավելի ինքնավստահ լինեին ապագայում, ավելի կայացած զգային իրանց, քան թե ներկայումս։ Ես ինքս երիտասարդ եմ, բազմազավակ մայր եմ, ու կցանկանամ, որ իշխանությունը փոխվի, մեր համար ավելի լավ ստանդարտներով, ձևաչափերով։ Ուրեմն ասեմ, ձեր անունը ո՞նց է։ Ջուլիա, Ջուլետա։ Ջուլետա ջան, ուրեմն որ մենք ծրագիրը կազմել ենք այս անգամ, առաջվա ծրագիրը չի, փոխել եմ, մեթոդապես փոխել եմ, որ այս անգամ ասենք թե ցանկացած ոլորտի ներկայացուցիչներ մեթոդն են փոխել, որ ոչ թե լուրջ դեմքով մարդիկ տնտեսագետ, պրոֆեսոր, դոկտոր, պրոֆեսոր, ակադեմիկ նստեն ծրագիր կազմեն, այլ ասել եմ շրջեք Հայաստանով մեկ, քաղաքներով, գյուղերով, ոլորտի մարդկանց հարցրեք, ցանկացած դա կլինի արվեստամշակույթ, գրթություն, գիտություն, երիտասարդություն, գյուղատնտեսություն, շինարարություն, առողջապահություն, հարցրեք, ինչ խնդիր ունեն, ինչ խնդրեմ ունեն։ Եվ իրենք ոլորտները լիարժեք խնդիրներն ասելով, մենք միայն ասենք թե մասնագետի հետ դրանց լուծումներն ենք արել։ Իմացեմ, դու ներկա ես։ Ուցնում, որ դու իմանաս որտե գնաս, որտեղ դու այդ խնդիրներն ասելով, մենք միայն ասենք թե մասնագետի հետ դրանց լուծումներն ենք արել։ Իմացեմ, դու ներկա ես։ Լավ մարդ դառնաս, լավ ընտանիք կազմես, բարեկեցիկ ապրես, կարմիր դիպլոմ ավարտելով քեզ գործ չեն տալիս, դու պետք է մտածես կամ գնաս երկրից դուրս, որոնց քեզ գործել կտան, գրանցում էլ կտան։ Երկրորդը, որ հիմնական խնդիրը պետք է լինի երիտասարդ ընտանիքների համար, որ հիմա եթե դու երիտասարդ ամուսնացել ես,
ամուսինը ստանում է 200,000, դու 120,000, որ կարողանա պետությունը մասնավորի միջոցով միասնավոր հետ միասին բնակարաններ կառուցեն։ Թե իմ ասելն էլ է։ Բնակարաններ կառուցեն, որոնց մասնավորը թող 30% շահույթ ունենա, բայց լիարժեք կազմակերպեն, որ դու ամսական 120,000 դրամ վճարելով, որպես ասենք թե մարում գումարի, ոչ թե դա վարձ վճարես, այլ 5 տարի հետո այդ տունը մնալու է քեզ, որ պետք է քայլեր կատարվեն, որ մեր երիտասարդները ամուսնանան, ավելի ասենք շատ երեխաներ ունենան, մենք այսքան կորցրած երեխաներ ունենք, որ համալրվի, ոչ թե թողեն գնան։ Բոլոր խնդիրները մեզ մոտ գրած են, որ դու կարդակ կետ առ կետ գրած է։ Դա հարկավոր է իրականացնել եւ ամենակարևորը այսօր, որ մենք այսօրին ենք ժողովուրդ, հիմնական խնդիրը պետք է պաշտոններին ճիշտ մասնագետ մարդիկ աշխատեն։ Ոչ թե պատահական մարդը, որ փորձ ունի 50 տարի 100 ռուբլի չի վաստակե, քարին չի դրել։ Այսօր նախարար աշխատում, այսօր մարզպետ աշխատում, այլ պետք է մարդը փորձ ունենա, որ մարդուն հասկանա, մարդու ղադրը, մարդու մատից փուշանի։ Ժողովուրդ ջան, այսօր մեր ժողովուրդը ամենածանր վիճակում է։ Առողջապահության հարցով, որ այսօր ասենք թե գնում ես պետպատվեր, ասում է հետո կգաս, գնում ես ասում է էլ տեղ չկա, կամ գնում ես ասում է հիվանդությունը պետպատվերում գրանցած չի։ Դրա համար ժողովուրդ ջան, թող դնեն անվճար այդ գումարները, հիմնականում դնեն անվճար, ժողովուրդը կարողանա գնա։ Այսօր եթե դու ամենածանր վիճակում ես, փողը չվճարես, բուժում չկա, ով ուզում ես եղի։ Ցանկանամ ես փոքրից գիտակից եմ դարել, ձեր անունն եմ լսել իմ ընտանիքի շուրթերից ու կցանկանամ, որ ձեր նման մարդիկ մեր երկրում շատ լինեն, որովհետև ես ինչ լսել եմ ձեզանից միայն լավն եմ լսել, բարեգործություն եմ լսել ու ինչքան էլ ապրել եմ Հայաստանում, շատ դժվար օրեր եմ ունեցել ու հասկացել եմ, որ Հայաստանում ծանոթի բարեկամի խեղճ մարդը իսկ կյանքում Հայաստանում տեղ չունի, դրա համար ցանկանում ենք, ուզում եմ մեր ժողովուրդը, մեր ազգը հասկանա դա, հասկանա, որ ծանոթ բարեկամի դարաշրջան չի։ Լրիվ արդարացի ես ասում, այո, այսօր հիմնական պետք է արդարության սկզբունքը լինի բոլոր տեղերում, որ դու ворմորցույթին էլ մասնակցես, թե աշխատանքի ընդունվելու, թե որ այդտեղ իմանաս, որ հաղթելու է խելացին, բան իմացը արդյունավետ է, որ մարդը անտեսված չլինի, ես նորից եմ ասում, այսօր այս օրին ենք հիմնական հարցով, որ մեր ասենք թե ճիշտ ընտրություն չենք կատարել։ Պետք է մարդը փորձառու լինի, մարդը սրտացավ լինի, չլուծվող խնդիր չկա։ Բոլոր հարցերն լուծելի են, այնպես որ պետք է ճիշտ մարդիկ լինեն, իսկ այսօր այս վիճակին ենք, ժողովուրդ ջան, մեր ժողովուրդն է մեղավոր։ Մեղավոր են, որ պետք է մասնակցեք, գնաք ընտրության, պետք չի կռիվանել, պետք չի եղավ, այլ ընտրությանը գնաք ու ձայնը տուր, ում ես հավատում։ Իրական կյանքում այսօր ես նայում եմ դադարք ենքան են խոսում, մի հատ տուն չեն կարող պահել, խոսում են պետություն, ժողովուրդ, բարեկեցություն։ Այսօր հիմնական խնդիրը մարդը պետք է անցած ճանապարհ ունենա, արած գործ ունենա, որ լիարժեք նայելով մարդը իր խոսքը պահելա, իր խոսքը կատարել է, գործը կատարել։ Ինչ գործի ձեռենք մեկն է, լիարժեք դա իրականացել ենք, կազմակերպել ենք, արդյունավետ է եղել։ Ցանկացած գործ։ Ճիշտ մասնագետներ ենք դրել, կարողացել ենք այդ բոլորը կազմակերպել։ Այնպես որ մենք ծրագիրել ունենք, թիմնել ունենք, ծանոթությունել ունենք, կապնել ունենք, ցանկություններ ունենք ձեր ցավը տանը։ Ոչ մի բան էլ կարիք չունենք, կարիք ունեմ իմ երկրի անվտանգության համար, իմ ժողովրդի բարեկեցության համար։ Ով կարանի իր ցավը տանեմ, դռները բաց է։ Պետք է այդ մարդկանց հետ խոսենք, համոզենք, ամեն մարդ, որ այդ ոլորտը կարողանա ղեկավարի։ Հիմնական խնդիրը սա է։ Այսօր ասում եմ, սաղ վարկերի տակ, սաղ պարտքերի տակ, սաղ տուշ տուգանքներ դրած, այս մարդիկ ինչ պետք է անեն, լավ, պետք է ապրեն, թե չապրեն։ Հիմա սաղ ստեղ վարկի տակ չեք ժողովուրդ ջան։ Ես ինքս դահը կունեմ։ Ով է։ Չէ ամեն մեկ տնից 2-3 հոգի վարկի տակ է, բայց լավ, ոչ գումարն է բարձրանում, ոչ եսիմ ինչը, վարկը ոչ պետություն որոշում կայացա, դուք պետական պարտքը 1 միլիարդ ավելանա, բայց այս ամբողջ ժողովրդին 2.200.000 մարդ այս վիճակից կհանեն։ Այդ վիճակին է, պարոն Ծառուկյան։ Ու
վախենում են մոտենան, վախենում են ժողովուրդը, ինչից է վախենում։ Վախենում են, որ տղեն աշխատումա տղից կանեն Աբովյանում, Կոտայքի մարզում 52 հատ պարետ գործից հանել են, որ մարդը քննություն էլ է անձնատեստացել, որ հերը իմ աշխատողն է, որ իմ աները իմ կողմնակիցն է, եղբայրը իմ կողմնակիցն է, հանել են, այսքս է դա Պարեկներին ոստիկանություն։ Այո, Սանտալիա Վարկավաճ Հայաստան Կուսակցության անդամ եմ։ դրա համար է, չէ, պարեկներին, այո, հանել են, մարդի հետ կապ չունի պարետը, բայց հերը 20 տարի մոտ աշխատել է։ Կարամ հասցնել ասեմ գնաց հարցնես, եթե ցանկանում ես։ Պարեկը, պարոն։ Պարեկ, այո։ Հեսա էլից հետո բան կանենք, ասեք։ Պարետ, ասեց պարեկ։ Չէ, պարեկ եմ ասել, երբ ջան, պարեկ։ Մի հատ հաց կարելի է, Ասեմ նոր, ուրեմն ամեն ինչը ման են գալի։ Ստորակետ, որ ասեմ, այդ ստորակետը դու լուրջ բան ունեք ասելու, այդ ծավը Մենք տանեն։ ձեր կողքն են, ինչքան ուզում ա թողազեն։ Չէ, հարց ունեն ասացի մասին, որոշման մասին, ծրագրի մասին։ Թողում է տարա սխալ գտնեն, որ այս մարդը խոսում ես կողը մի բառից հայտակում լինի։ Դա դրան են ուզում ասել։ Օրինակ դեղորայքը։ Հա, դեղորյա քերց ասենք թե ասելով ռեալ բան ունեն ասելու։ Խնդրեմ, եթե կարան հետս ասեն, որ սա ճիշտ չի ասել։ Ինչ որ ասել եմ, սաղ տեղին եմ ասել, այսօր ինչի կարիք ունի ժողովուրդը, ինչ անհրաժեշտ, ինչ պետք է արվի։ Այսօր հարկավոր է հաշվի առնել, մարդկանց մատից փուշ անել, մարդկանց հնարավորություն տալ, մարդիկ ուզում են աշխատեն, իրենց տունը պահեն։ Մարդը մեկ անգամ է ծնվում, մեկ ընտանիք կազմելով, ուզում է բարեկեցիկ կյանքով ապրի։ Կարում եք անեք, արեք, չեք կարում անեք։ Ձեր տեղը զիջեք, ձեր պատճառով մի ամբողջած պետք է չտուժի։ Արդեն տուժած, պարտված, խեղճացած կարգավիճակը։ Մի հատ էլ մնում է, որ ադրբեջանցիներին 300,000 բերեն ու ամեն ինչ պրծնի։ Ոնց Արցախ հետ եղավ, նույնն էլ Հայաստան հետ եղավ։ Պետք է մտածենք մեր երեխեքի ապագայի Պարոն մասին։ Ծառուկյան,